Բարև ձեզ։ Մինչ այսօր մենք սովորել ենք բավականին տարբեր թեմաներ, ուզում եմ մի հատ վերանայենք նրանց, որ հաստատ հասկանանք, որ ամեն ինչ պարզ է եւ հասկացել ենք։ Ուրեմն նախ եւ առաջ մենք սովորեցինք, որ գոյություն ունեն ուրեմն ֆունկցիաներ, հա, այսինքն հրամաններ։ Մենք նայել ենք երկու օրինակներ այդ ֆունկցիաների, մեկը alert-ներ, հա, որը ուրեմն վերցնում է ինչ-որ մի արժեք, ասենք թե 5, եւ նրան ուրեմն նկարում է պատոհանի մեջ։ Եվ այս նայել ենք նաև prompt ֆունկցիային, հա, որը վերցնում է ինչ-որ մի արժեք, ասենք թե please how old are you, հա, how old are you, այսպես մի բան, որը հետո վերադարձնում է ինչ-որ մի ուրիշ արժեք, հա, այս պահին ուրեմն տեքստային արժեք, որը կարող ենք ուրեմն մենք վերագրենք ինչ-որ մի փոփոխականի մեջ։ Այո, մենք նաև խոսացել ենք ուրեմն փոփոխականների մասին, որոնք որ ստեղծվում են ուրեմն let ենք գրում, հետո փոփոխականի անուն։ Այս անունը ինչ ուզենք կարող ենք անենք, կարող ենք կոչենք Պողոս, կարևոր չի, կարող ենք կոչենք X, ինչ ուզենք կոչենք։ Պարզ է, որ թիվ չենք կարող կոչենք։ Ինչու թիվ չենք կարող կոչենք, որտեղ ապագայում եթե մենք օգտագործենք 4, 4-ը դա հենց թիվն է, չէ՞։ Հիմա մենք ո՞նց իմանանք, որ նկատի ունենք այն փոփոխականը, որը անունն է թիվ, ու դա պարզվում է, բերում է որոշ ինչ-որ խնդիրներին։ Կարճ ասած, թվով չենք կարող նշենք, օքե։ Նշում ենք ինչ-որ անունով, հա, ինչ-որ բարև։ Օքե, հիմա կարող ենք ուրեմն prompt-ի արդյունքը կմտնի այս բարևի մեջ, ու մենք կարող ենք իրան օգտագործենք։ Մենք սովորել ենք, որ գոյություն ունեն այս պահին 3 հատ արժեք, հա, 3 տիպի արժեք, կան թվեր, կգսեմ ցանենք, հա, կան թվեր, օքե, կան տեքստեր, որոնք որ ուրեմն դնում ենք չակերտների մեջ, այսպես, հա, եւ կան ուրեմն boolean արժեքներ, որից կան ուրեմն 2 հատ, մեկը true-ն է, մյուսն էլ ուրեմն false-ն է, հա, այո, այսինքն ճիշտ կամ սխալ, հա, true կամ false։ Ուրեմն մենք տեսանք, որ թվերի կան մաթեմատիկական օպերատորներ, հա, պլյուս, մինուս եւ այլն։ Այսինքն մենք կարող ենք ասենք 3 գումարած, չգիտեմ, 6 անգամ ինչ որ մի թիվ, մինուս, չգիտեմ, 1, ասենք թե, հա։ Եվ գիտենք, որ ուրեմն JavaScript-ը հարգում է մաթեմատիկական օրենքներին եւ բնականաբար կբաժանապատկի սկզբից, հետո նոր ձախից աճ, ուրեմն կանի պլյուս, հետո մինուս, հա։ Եվ մենք ուրեմն փակագիծներով նույն ձևի ոնց որ սովորական մաթեմի մեջ կարող ենք ուրեմն այդ հետականությունը փոխենք, որպես ինքը նախ եւ առաջ անի սա, հետո նոր այդ արդյունքին բաժանապատկի 6, հետո նոր ուրեմն գումարի 3, օքե։ Տեսանք, որ ուրեմն պլյուս օպերատորը ունի մի քանի դեր, որից մեկը նաեւ որ ուրեմն եթե երկու կողմից է թիվ է, նա գումարում է իրար, բայց նաեւ հասկացանք, որ եթե մի կողմը տեքստ է, օրինակ I am, ասենք ինչ որ, չգիտեմ, 3 years old, հա, ես այսքան I am, ես ինչ որ մի թիվ 3 years old, չէ, այս ժամանակ այս օպերատորը, այս պլյուս օպերատորը կնայի ձախ, կնայի աջ, կասի որևէ կողմը տեքստ է, եթե այո, ուրեմն գիտի, որ պետքա ուրեմն կպցնի իրաց, ու այո, ձախ կողմին է, քանի որ տեքստ է, ուրեմն ինքը սկզբից 3-ը կվերածի տեքստային իրավիճակի եւ կկպցնի ձախ կողմի հետ, հետո բարձրա տեքստը կպնում ապ տեքստի հետ, եւ մենք ստանում ենք մի հատ sense մի բան, I am 3 years old, օքե։ Եվ ունի ուրեմն երրորդ դերը պլյուս օպերատորը, դա նաեւ որ եթե ուրեմն մենք ունենք տեքստ, որի մեջ կա թիվ, մենք կարող ենք նրան ուրեմն վերածենք իսկական թվին, ոչ թե տեքստային թվին, այլ հենց թվին, որպեսզի կարողանանք ասենք մաթեմանենք իր վրա, ասենք կարող ենք sense բան անենք, հիմա x-ի մեջ կա հենց թիվը 3-ը, որին ուրեմն մենք կարող ենք անենք ասենք x անգամ, չգիտեմ, 5, հա, շորտենս մի բան, օքե։ Ուրեմն էլ ինչ ենք սովորել։ Ուրեմն սովորել ենք համեմատում, հա, որ մենք կարող ենք համեմատենք արժեքները իրար հետ։ Օրինակ մենք կարող ենք ունենանք let x-ի մեջ լինի ասենք 5, եւ մենք կարող ենք let y-ի մեջ դնենք ուրեմն 5-ը հավասար է x-ին, հա, կամ x-ը հավասար է 5-ին, կարևոր չէ, նույն բանն է ստացվում։ Ահա, սա ուրեմն այս համեմատումն է, որը փորձում է հասկանալ ձախ կողմը եւ աջ կողմը նույն արժեքն են թե ոչ։ Եթե նույն արժեքն են, կվերադասնի true, եթե ոչ, կվերադասնի false։ Քանի որ x-ի մեջ ուրեմն 5 է, բարձա x-ը հավասար է 5-ին եւ սա ուրեմն կվերադասներ true։ Եթե մենք կարող ենք sense անենք, որը ստուգում է հավասար չեն, հա, սա այս դեպքում կվերադասնի false, քանի որ չէ, x-ը հավասար է 5-ին, այնպես որ սա ուրեմն սխալ է, սա false է։ Եվ այս դեպքում ուրեմն կլինի false։
Կարող ենք ստուգենք ուրեմն ավելի մեծ է, թե ավելի փոքր է, կամ ավելի փոքր է, կամ հավասար, կամ ավելի մեծ է, քան հավասար։ Եթե այս բոլորը ուրեմն կվերադառնան boolean արժեք, կամ այո կամ ոչ, հա, true կամ false։ Ունենք ուրեմն, եթե հասկացություն ծրագրավորման մեջ ունենք if concept-ը, if, հա, որը վերցնում է ինչ-որ boolean արժեք, ասենք թե x-ը հավասար է 5-ի հետ, հիմա parza x չունենք, պետք է ստեղծենք, let x ու եկեք դնենք մեջը 5, ինչու՞ չէ։ Ահա, եթե ուրեմն ստեղ լիներ alert 1, ասենք թե, ուրեմն կգար ստեղ կստուգեր x-ը հավասար է 5-ին։ Ինչ boolean արժեք տա կտա։ Դե քանի որ x-ը 5 արժեք ունի, այո, 5-ը հավասար է 5-ին, դենց որ s block-ը կաշխատի, այսինքն alert-ը կաշխատի։ Հակառակ դեպքում, else-ի դեպքում, եկեք աշխատացնենք ուրեմն alert 2, ինչու՞ չէ։ Ուրեմն այս ի՞նչ է նշանակում, որ եթե s ուրեմն սրա արդյունքը, s կոդի արդյունքը true է, ապա թող s block-ը աշխատի։ Հակառակ դեպքում նոր s block-ը կաշխատի։ Մենք նաև կարող ենք ասենք հակառակ դեպքում եթե, օքեյ։ Այդ ժամանակ ուրեմն եթե s չաշխատեց, ուրեմն կգա ստեղ, հետո մենք կարող ենք ստուգենք if, հա, x-ը ավելի մեծ է քան 100, ասենք թե, ուրեմն ի՞նչ է ստացվում ստեղ, որ եթե սա true է, ապա այդ ժամանակ սա կաշխատի։ Եթե չեղավ, նոր ինքը կմտնի կստուգի s դեպքը, եթե նոր նա true լինի, s կաշխատի, եւ ինչու՞ չէ, եկեք հակառակ դեպքն էլ գրենք, alert 3։ Okay. Կարևոր է հասկանալ մի փաստ, որ երբ որ մենք այսպես կպցնում ենք if else if else-ը իրար, միայն մի բլոկ կաշխատի եւ առաջինը, որը true է։ Այսինքն ինքը վերևից է սկսում եւ ստուգում է։ Սա եթե true է, ինքը սա կաշխատացնի եւ կթռնի դուրս, կհասնի ստեղ։ Եթե սա false է, միայն նոր ինքը կգա եւ կստուգի սա։ Եվ եթե true է, կաշխատացնի եւ կթռնի դուրս։ Եթե սա էլ է false, նոր ինքը կգա ստեղ, կաշխատացնի սա, նոր կթռնի դուրս։ Այսինքն, երբ որ այսպես կպցնում ենք իրար, միայն մի բլոկ կաշխատի։ Okay? Վայրեն չկա, որ ինքը ասի, դե էս էլ է, ասենք թե եկեք sense մի հատ բան անենք, հա։ X եւ X-ը ավելի մեծ է քան հավասար 5-ին, հա։ Այս դեպքում սա էլ է true, սա էլ է true, չէ՞։ Բայց քանի որ ինքը առաջին true-ի բլոկի մեջ կմտնի, սա ոնց որ երբեք չի աշխատի այս դեպքում։ Քանի որ x-ը 5 է, սա կտա true, սա կմտնի այս բլոկի մեջ alert կանի 1 եւ դուրս կգա։ Այն փաստը, որ երկրորդ if-ը principle-ը կբռներ, true կտար, կապ չունի։ Առաջին if-ը, որը բռնում է, երբ որ մենք այսպես կպցնում ենք իրար, դա է աշխատի։ Եթե մենք ուզում ենք, չենք ուզում կպցնենք իրար, այլ ուզում ենք եթե սա true-ի աթողես աշխատի եւ եթե սա true-ի աս այս աշխատի։ Այդ ժամանակ պետք չի else-ով կպցնել։ Այսպես։ Այ հիմա ինքը ուղղակի կգա ստեղ կստուգի սա, եթե սա true-ը alert 1 աշխատի ու կդուրս գա։ Հետո մի հատ էլ կստուգի, եթե x-ը ավելի մեծ է քան հավասար 5-ին, s կաշխատի։ Այսինքն s պարագայում եւ սա կաշխատի, եւ սա։ Okay? Հույսով եմ, սա ամեն ինչը պարզ է։ Բոլոր ապագա ուրեմն վիդեոները, որ մենք սարքելու ենք, հիմված են լինելու այս գիտելիքների վրա։ Դա շատ շատ կարեւոր է, որ այս թեմաները լավ հասկանանք։ Եթե պարզ չի, եթե ինչ-որ հարցեր դեռ կան, խնդրում եմ հետ գնացեք եւ նորից նայեք ուրեմն հին վիդեոները։ Միչեվ այս ամեն ինչը պարզ չլինի, խնդրում եմ առաջ մի գնացեք, թե չէ կկորեք։ Okay, որտեվ ես ենթադրելու եմ, որ այս ամեն ինչը արդեն լավ գիտեք ու դրա վրա ուրեմն մենք հավաքելու ենք մնացած գիտելիքները։ Հույսով եմ պարզ է, հույսով եմ լավ եք։ Շնորհակալություն ձեր ժամանակի համար եւ կհանդիպենք շուտով։